Հարգելի կառավարություն, արտահերտ ընտրություններից մեկ ամսից քիչ ժամանակ է մնացել, բայց հասարակության մեջ լուրեր են շրջանառվում, որ արդեն գումարներ են շրջանառվում ընտրակաշարքի տեսքով, այսպես կարելի ասել։ Նույնիսկ գումարի չափ են ասում $100. Խնդրում եմ ուսումնասիրել այս խնդիրը։ Հասարակության մեջ սա իրոք վտանգավորության աստիճանի է հասնում։ Դուք ունեք բավականաչափ գործիքակազմ պարզելու դա ինչ խոսակցություններ են, ինչ լուրեր են, և խնդրում եմ շատ մեծ ուշադրություն դարձնել դրան։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Ալեքսանյան, դուք մի կարևոր նրբություն մոռացաք նշել, որ խոսքը չի գնում այն մասին, որ իշխանությունների կողմից է դա արվում, այսինքն դուք, ես չգիտեմ, խիստ կասկածում եմ, որ Հայաստանի Հանրապետություն լուր կա, որ Հայաստանի գործող իշխանությունը կամ իշխող կուսակցությունը ընտրակաշարքների հետ կապված ինչ-որ բան է անում, դա լուրեր տարածվում են ձեզ և մեզ հայտնի շրջանակների հետ կապված, այդ լուրերի մասին տեղյակ են իրավապահ մարմինները և բոլոր այն մարդիկ, ովքեր մտադիր են, հույս ունեն հին ավանդույթների տրամաբանությունը վերականգնել, ես անկեղծ ասած խորհուրդ չեմ տա, որովհետև չեմ կարծում, թե ապագա համաներումները ընտրակաշարքի հոդվածի վրա տարածվելու են, մանավանդ որ ընտրակաշարք խոստանալն է արդեն համարվում քրեական հանցագործություն և ծանր պատասխանատվություն է ենթադրվում, և մեր ինձ զեկուցել են, որ արդեն կա 1-2-3 օպերատիվ գործ մի քանի ուղություններով, որոնց անձանց շրջանակը պարզված է, ովքեր հետաքրքրություն են ցուցաբերում այդ հարցի վերաբերյալ, նրանց նկատմամբ իրականացվում են օպերատիվ միջոցառումներ, որոնց մասին նրանք բնականաբար չեն կռահում, և կարող եք հանգիստ լինել այդ առումով, որ բոլոր անհրաժեշտ միջոցները կձեռնարկվեն։ Արձագանք, պարոն Ալեքսանյան։ Ես ամենևին նկատի չունեի կառավարության իշխանությանը, հասարակության մեջ շրջանառվող լուրերի մասին էի ասում, և նույնիսկ այդ լուրերը ընտրության արդյունքներին ստվեր են գցում, նույնիսկ լուրերը, դրա համար պետք է նախապես այդ հարցը լուծել։ Գիտեք, շատ կարևոր առանձնահատկություն, օրինակ մենք այդպիսի կասկածներ չունենք ձեր նկատմամբ, դուք այդպիսի կասկածներ լավ չունեք մեր նկատմամբ, շատ կարևոր է, որ իշխանությունը և ընդդիմության մի բավականին մեծ հատվածը իրար չեն կասկածում ընտրակաշարք բաժանելու մտադրություն ունենալու մեջ։ Այս փաստը սա նշանակում է, որ մենք այս հարցում իրար հետ համագործակցելու ոչ մի սահմանափակում բացարձակապես չունենք, և սա կարևոր երաշխիք է, որ եթե մենք իսկապես լրջորեն այս հարցում այս փոխվստահության մթնոլորտը պահենք, կիսվենք իրար հետ անկաշկան տեղեկատվությամբ, համոզված եղեք, որ որևէ այդպիսի մեխանիզմ ուղղակի չի կարող գործել։ Ես տվյալ դեպքում այո նկատի ունեմ ձեր խմբակցությունը, որ մենք բնականաբար այդ հարցում որևէ կասկ մտքներով ասել չի անցնի, որ դուք այդպիսի որևէ գործում կարող եք ներգրավված լինել, կան էլի մի շարք ընդդիմադիր ուժեր, որոնց հետ կապված մենք նույն վերաբերմունքը և համոզմունքը ունենք, չենք կարող մտքներովս անգամ անցկացնել, որ նրանք նմանատիպ գործունեության մեջ կարող են լինել կամ աջակցել այդպիսի գործողությանը, և հետևաբար այս մեր համագործակցությունը շատ ամուր երաշխիք է, որ բոլոր հնարավոր այդպիսի դրսևորումները կկասեցվեն։ Շնորհակալություն։ Եվ կոչ եմ անում, որ մենք եթե այլ հարցերում տենց բան ենք անում, կներեք, հեռավորություն ենք պահում իրարից, ես հարցում ենք հստակ հրապարակային համագործակցենք և արդյունքներ արձանագրենք։ Շնորհակալ եմ։ Բարի երեկոս ես, հարգելի հայր ջան, հույսով եմ լավ եք, առողջ եք, ձեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Մեր մոտ նորմալ անձրևային եղանակ, ես տեսա, որ Հայաստանում Երևանում նույնպես անձրև էր, և մի փոքր փոթորի քամի կայծակների նկարները տեսա,
ու հասկացա, որ շատ տեղեր հիմա մութ են Հայաստանում, բայց չիմացա, լուսերը, հոսանքները գնացել է, թե ինչ որ վթարներ կա, թե ինչի համար է տեղ եւ չեմ հասցրել նորությունները դիտեմ, բայց Ժորժան տարվա մեջ երկու անգամ մոտավորապես այդպիսի բաներ լինում է գարնանային ժամանակում եւ աշնանային այդ անձրևային սեզոններին, պատահում է որ շատ անձրև է գալի։ Մեր մոտ դա մենք չենք զգում, այդ քիչ ու շատը, որովհետեւ միշտ անձրև գալի, ամառ, ձմեռ, բայց Հայաստանում պատկերացնում եմ ավելի կլիման այնպես է, որ գարունը եւ աշունը անձրևային են։ Բարև Աննա ջան, բարի երեկո Ժորժ ջան նորից։ Ուրեմն Ժորժ ջան, այսօր life-ը կվարեմ եւ մտքերս կկիսեմ մի քանի թեմայի հիմա վրա, բայց հուսանք չկա, ասում են ունենա, ասում հա դա հասկացա արդեն Աննա ջան։ Ուրեմն կխոսակ մի քանի թեմայի շուրջ, բայց բերեք մի անգամից սկսենք ընտրությունների թեմայով։ Միանգամից հասնեմ այն թեմային, որ ինտերնետային հարցում է եղել այսօր, տարբեր հարցումներ էր եղել եւ Facebook-յան եւ բանի ինտերնետային եւ ամենամեծը online հարցումներ, որի մասնակցել են 4000 հոգի։ Հիմա ես այդ տեքստը բացել եմ type forum օրգանիզացիան արել եւ հիմա ցուցադրեմ սայա ռեզուլտատները ժողովրդի, այսինքն նրանց ում հարցրել են 66.5%-ը ձենը տալույա Փաշինյանին, 13.6% Արամ Սարգսյանին, որը սպասելի է, Շիրինյան Բաբաժանյան 10.4 եւ Քոչարյան 6.1։ Դեմը Լևոն Տեր-Պետրոսյան, բանը Ծառուկյան, Մարուկյան հիմա վարկանիշը շատ ցածր են նրանց։ Այդպես էլ կմնա միջև ընտրությունները, ուղղակի մի բան, որ հիմա այստեղ տեսնում ենք, սա ձեր համար պետք է նորություն չլինի, սա արդեն ես ձեզ ասել եմ, որ սենց է լինելու, որ ինչպես տեսնում եք, այս Քոչարյանը 6.1-ը նա փորձելու է սա բարձրացնի միջև 8-9-10, որ մտնի ազգային ժողով, այսինքն հաղթանակի մասին ընդհանրապես խոսակցություն չի կարող գնալ, հասկանում եք, նրանք երբ խոսում են հաղթանակի մասին, դուք միշտ իմացեք, որ նրանց համար հաղթանակը ռեալ հաղթանակը նա է, որ նրանք մտնեն պարլամենտ, թեկուզ մի աթոռ զբաղեցնեն։ Այսինքն ընտրությունների ռեզուլտատները